Փոխգնդապետ Սերոբ Նշանի Բազիկյանը հմտորեն ղեկավարել է ստորաբաժանումը մի քանի անգամ գրոհել ռազմավարական բարձունքներից մեկը, ոչնչացրել հակառակորդի 3 տանկ, 3 զրահփոխադրիչ, 1 հետևակի մարտական մեքենա, մեծաթիվ կենդանի ուժ, անձամբ մասնակցել է հետախուզական և հատուկ նշանակության գործողությունների։ Ճակատային գծի հյուսիսային հատվածում ընթացող մարտական գործողությունների ժամանակ աչքի են ընկել մայոր Անդրանիկ Արմենի Ասրյանը, ավագ լեյտենանտ Զոհրա Հովանեսի Հովանեսյանը։ Նույն հատվածում կապիտան Արթուր Կամոյի Սարգսյանը նռնականետով ոչնչացրել է թշնամու 1 տանկ։ Լեյտենանտներ Հովիկ Սուրիկի Սարգսյանը, Վահագն Վահրամի Վարդանյանը, սերժանտ Մխիթար Ապրեսի Գաբրելյանը, շարքայիններ Սարգիս Հովանեսի Պողոսյանը և Լևոն Էդիկի Բաբայանը, հմտորեն կիրառելով 120 մմ-անոց ականանետը, կոլեկտիվ գործողություններով շարքից հանել են թշնամական 2 կրակային դիրք, կասեցրել վերջինիս գրոհները և պատճառել մարդկային մեծ կորուստներ։ Ավագ լեյտենանտ Հովիկ Միքայելի Բալայանը 120 մմ-անոց ականանետով ոչնչացրել է հակառակորդի մարտկոցի կրակային դիրքը, աջակցել հյուրային ուժերի պաշտպանության կազմակերպմանը։ Մարտական գործողությունների ընթացքում վարորդ շարքային Արման Բագրատի Քոչինյանը, բուժծառայության ավագ լեյտենանտ Հովանես Միասնիկի Ավետիսյանը և բուժծառայության լեյտենանտ Հենրիկ Հովիկի Մարգարյանն իրականացրել են վիրավորների տարհանում, հաճախ նաև անմիջական մարտի բռնվելով թշնամական ուժերի դեմ։ Բուժծառայության մայոր Սերգեյ Կարինին Յուզբաշյանն ու պահեստազորային Գագիկ Մխիթարի Ավշարյանը հրետակոծության տակ իրականացրել են վիրավորների ընդունելություն, ցուցաբերել առաջին բուժօգնություն և ապահովել տարհանումը այլ բուժհաստատություններ։